Մեկ հարկի տակ բժիշկներ, բուժքույրեր, մայրապետեր, առանց սպիտակ խալաթի, բայց սպիտակ խալաթի խորհուրդը մտքում ու Հիպոկրատի երդումը սրտում, կողքի նստած առաջին վիրահատության, առաջին հիվանդի, առաջին խորհրդի ու հաջողության դժվարողու մասին մտաբերելով, մեկ էլ գիտակցումով այն, որ հպարտությամբ են կրում բուժաշխատողի կոչումը, որը նրանց է նվիրված, ովքեր իրենց կյանքը նվիրում են կյանքեր փրկելու կարևոր գործին։ Հունիսի 21-ը բուժաշխատողի օրն է, այն դարձյալ մեծ շուքով նշվեց Լոռու Մարսպետյանի նախաձեռնությամբ։ Մարդու կյանքի ամեն մի օրը բժշկի ներկայության մեջ է սկսած ծնված օրվանից, ամեն սպասումի, հայացքի, կարեկցանքի ու ջերմության նկատմամբ, կուգայաց թե մի հոգևոր հովիվ Տեր Վահան Քահանազարյան նախ շնորհավորում, հետո համեմատական է տանում բժշկի ու հոգևորականի աշխատանքի միջև։ Հոգևորականի կոչմանը հարազատ նույնքան նման, սակայն մասնագիտություն և ծառայություն միախառնված բժշկի կերպարը շատ հոգեհարազատ է մեզ։ Այդքան հին մասնագիտությունը, որ հստակ ստեղծագործության մեջ հարատևում է մարդկության հետ, գրեթե չկա։ Շնորհավորանքի հաջորդ խոսք առողջապահության ոլորտի գլխավոր պատասխանատուին է տրվում, Լևոն Ալթունյանն անկեղծանում է, հատուկ ելույթին խոսք չի պատրաստել, որպեսզի ասելիքը սրտից գա, ասում են նախարար Ալթունյանն ու կատակով շնորհավորում, թե ծիծաղն էլ առողջության մի բաղադրիչ է։ Եթե հիվանդը առողջանում է Աստված փրկից, եթե աստվածիշտը վատալերջանում, բժիշկը սխալվեց։ Սակատակեր, ես այսօր այստեղ ձեզ հետ մի նպատակով ձեզ բոլորիդ ասեմ, որ մենք միշտ հիշում ենք ձեզ, մենք աշխատում ենք ձեզ համար, առավելևս հիմիկ վակառավարությունը աշխատում է ձեզ համար, որպեսզի 3 միլիոն Հայաստանի բնակիչներ հաստատ իմանան, որ բժիշկները նրանց ուղում են, բժիշկները ուշն են, բժիշկները երջանիք են և ունեն ամեն ինչ, որպեսի 3 միլիոն բնակչություն ապրի պատշաճ և վայելուջ կյանքով։ Մարզի ղեկավարի ելույթում ամփոփվում են նաև առողջապահական անցած ժամանակաշրջանը, անելիքն ու խնդիրներն առանձնացվում։ Անցած 1 տարվա ընթացքում մարզի առողջապահական շուրջ 20 հիմնարկներում վերանորոգումների, կահավորման, նոր սարքավորումներ ձեռք բերելու և նոր ծառայությունների ստեղծելու համար իրացվել է 180 միլիոն 788 հազար դրամ, որից շուրջ 22 միլիոնը սեփական միջոցներով։ Վերջին 5 տարում սեփական միջոցներով ներդրումները կազմել են ավելի քան 240 միլիոն։ Ծրագրերի իրականացումն ու բարենորոգումները հսկայական դրական ազդեցություններ են ունենում մարզում առողջապահական խնդիրներին առավել բարձր մակարդակով լուծում տալու գործում։ Լոռու Մարսպետ Արթուր Նալբանդյանը իր ողջույնի և շնորհավորանքի խոսքում մարզի առողջապահական համակարգի աշխատողներին մաղթում է քաջ առողջություն և աշխատանքային հաջողություններ։ Առանձնահատուկ շնորհավորում եմ այն բուժաշխատողներին, ովքեր այս տոնական օրնանց են կազմում վիրահատարաններում, վերակենդանացման բաժանմունքներում, հիվանդների մահճակալների կողքին, շտապօգնության մեքենաներում, ինչպես նաև ռազմական բժիշկներին, ովքեր հոգ են տանում մեր երկրի անարեգությունը պահող հայ զինվորների առողջության համար։ Մի խումբ բուժաշխատողներ, ովքեր մարզային հանձնաժողովի որոշմամբ այս տարի լավագույնն էին ճանաչվել, մի շարք անվանակարգերում արժանացան կոչումների, շնորհակալագրերի և նվերների։ Գլխավոր ձեռբերումը մեր հիվանդների բարեկեցությունն է, առողջ լինելը, նրանց ժպիտները, շատ հաճելի էր, ճիշտ ասած խուսափում եմ նման բաներից, միշտ խուսափել եմ, բայց շատ զգացված եմ նման վերաբերմունքի համար։ Ճիշտ ասած սպասված չէր և բոլորովին չէինք մտածում, որ նման պատվի կարժանանանք, ինչը շատ հաճելի է իհարկե, բայց անգամ խոսքը ավելի շատ սպիտակի հիվանդանոցի և Վարսպետարանի ղեկավարության շատ արդյունավետ աշխատանքն է, որ այնքան ոգևորիչ է, ես ստուգում եմ նորից աշխատանքը շարունակել և աշխատել, իրապես կարող եմ ասել, որ մեր համագործակցությունը Լոռու Մարզի Մարսպետարանի և Սպիտակի բժշկական կենտրոնի ղեկավարության հետ աննախադեպ է, արդյունքները շատ լավ են, մենք շատ գոհ ենք։ Ճիշտ ասած ես չէի սպասում, անսպասելի էր, ճիշտ ասած։ Հաճելի ես։ Շատ, իհարկե։
Գեղարվեստական կատարումներով ներկաներին ողջունեցին հորովել երկի պարիպետական համույթի կատարողները վաստակաշատ բժիշկներին, ովքեր այսօր իրենց վաստակած հանգիստն են վայելում, նրանց նվիրված փոքրիկ տեսաֆիլմ ևս ներկայացվեց հանդիսատեսին։ Հենց բուժաշխատողի նախորդ օրը մարզի ղեկավարն անձամբ էր եղել վաստակած հանգիստը վայելող բժիշկների տանը զրուցել ու կիսվել նրանց հետ, և արդեն տոնական օրը դարձյալ շնորհավորանքներ, շնորհակալական խոսքեր առողջապահության համար պայքարող մասնագետին, մաղթելով նրան գլխավորը՝ քաջ առողջություն։ Անետ Կարպետյան, Արենավաքյան, Մոլորակ։